Արմթայմս կիտքոմը գրում է։ Մայիսի 25-ին ժամը 12:38-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Արտաշատ Երևան ավտոճանապարհի 7-րդ կիլոմետրին այրվում է ավտոմեքենա։ Դեպքի վայրը մեկնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության մարզային փրկարական վարչության հրշեջ փրկարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ հրդեհը բռնկվել է Honda-ի մագնիշի ավտոմեքենայում։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 12:48-ին, մարվել 12:50-ին, այրվել է ամբողջ ավտոմեքենան։